Panun hos yevortu yevsur poku. Amen. Sireliner, inchpes asatsink, ais shapat vogogvatsa serperi tonov, mer yekeghetsu jashu oratsuts'e, vor entertsumenk, tesnumenk inchkan tarber martkants, ha, tone amen ore, yev amen meki kyank'e shat yurahatuk e, vor kartumenk. Շատ այս տեսակ սրբերի մասին գիտեք, մի գիրք կա կոչվում է Վարք սրբոց, եւ եթե ուզում ենք ինչ-որ մեկի կյանքի մասին ծանոթանանք, ճանաչենք, կարող ենք կարդալ, ընթերցել այդ գիրքը եւ շատ այդպիսի ինֆորմացիա ունենալ այդ մարդկանց մասին։ Նաեւ եկեղեցին մեզ հորդորում եւ քաջալերում է, որ որ օրը որ սրբի տոնը լինում է, շատ լավ է, երբ որ հաճախակի մենք իրա բարեխոսությունն ենք խնդրում։ Եվ ոչ միայն իրա, այլ ամեն անգամ մենք խնդրում ենք մեր Սուրբ Գույս Տիրամոր բարեխոսությունը մեր խնդրվածքների վրա համար։ Ուրեմն, սիրելիներ, այսօր պետք է ընթերցենք Մայր Եկեղեցու նյութը, որը գտնվում է Պողոս Առաքյալի նամակն է գաղատացիներին, առաջի գլուխ, առաջի տնից մինչև 10-րդ տները պետք է ընթերցենք։ Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Պողոս Առաքյալ, ոչ մարդկանց կողմից եւ ոչ էլ մարդու միջոցով, այլ Հիսուս Քրիստոսի միջոցով եւ Հայր Աստծո, որ հարություն տվեց նրան մեռելներից, եւ բոլոր եղբայրները, որոնք ինձ հետ են Գաղաթիայի եկեղեցին, շնոր եւ խաղաղություն լինի ձեզ Հայր Աստծուց, մեր Տեր Հիսուս Քրիստոսից, որ իր անձը մեր մեղքերի համար տվեց, որ մեզ փրկի այս ներկա չար աշխարից Աստծու եւ մեր հոր կամքի համաձայն։ Փառք լինի նրան հավիտյանս հավիտենից, ամեն։ Այս սկզբի մասում, սիրելիներ, Պողոս Առաքյալը Աստծուն փառք է տալիս եւ հիշեցնում է Գաղաթիայի եկեղեցու մեր եղբայր քույրերին, որովհետև գիտեք, Պողոս Առաքյալը հետո է առաքյալ դառնում, հա, հիշում եք Գործ Առաքելոց, երբ որ ընթերցում ենք, եւ ինքը հետարքիր է ասում, ասում է, ոչ թե ես մարդկանցից եմ կանչվե առաքյալ դառնալու, ոչ թե ես մեկից այն մեկից, այլ Հայր Աստվածը, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը, երբ որ ինքը գնում էր քրիստոնյաներին ձերբակալելու համար, հիշում եք, հայտնվեց իրան այդ անմերձենալի լույսերի մեջ, եւ Պողոս Առաքյալը, որ առաջ սաղուղ էր, գետին ընկավ, կուրացավ, եւ որից հետո Տիրոջը ճանաչելուց հետո իր կյանքը ամբողջովին փոխվեց։ Եվ շատ անգամ Պողոս Առաքյալին ասում են հեթանոսների առաքյալ։ Ճիշտն ասած, իմ սիրած առաքյալներից մեկն է, որովհետեւ ես էլ եմ սիրում շատ հեթանոսների մեջ, կոպիտ ասած, այն միջավայրի մեջ, այն մարդկանց մեջ, ովքեր շատ քիչ են Աստծուն ճանաչում կամ չեն ճանաչում, ես էլ եմ սիրում այդ միջավայրերի մեջ մտնել, մարդկանց հետ շփվել, հաղորդակցվել եւ Հիսուս Քրիստոսի մասին վկայել։ Այս հատվածի մեջ հետաքրքիր մի բան է ասում Պողոս Առաքյալը 4-րդ տան մեջ, ասում է, որ իր, այսինքն Հիսուս Քրիստոսը իր անձը մեր մեղքերի համար տվեց, որ մեզ փրկի ներկա չար աշխարից։ Ամեն անգամ կարդալով այս հատվածը մենք հիշենք, որ սիրելիներ, այս աշխարը չար է։ Ոչ թե այն աշխարը, որ Տերը ասում է, Աստված այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, այլ այն աշխարի մասին է այստեղ խոսում, որ այս աշխարի մեջ այս մեղքի մեխանիզմը, չար համակարգը, որը ամբողջությամբ դուրս է եկել Աստծո եւ քրիստոնյաների դեմ։ Ինչու է աշխարը համարվում չար, սիրելիներ, ինչ չար աշխարի մասին է խոսքը։ Այսօր նայեք մեր երկրի մեջ, մեր ազգի մեջ տեղի ունեցող այս արագ փոփոխությունները։ Այսօր թե վերևում, թե ներքևում մարդիկ շատ բաներից դժգոհում են, բայց երբ որ խորության մեջ նայում ենք, տեսնում ենք, որ այս համակարգի մեջ սխալ բաներ կան, եւ այս համակարգի մեջ հայտնվողները անպայման ընկնում են մեղքի, գերության եւ իշխանության տակ։ Բայց մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը մեզ ոչ անում, որպեսզի մենք կարողանանք իրան հավատալով այդ չար համակարգից դուրս գան, իրան հավատալով կարողանանք մեր կյանքերը փոխել, սիրելիներ։ Անցած օրը մեկի հետ էին խոսում,
Եվ այս մարդը միշտ համեմատություն էր անում, ասում էր, դե տեսեք կոմունիզմի ժամանակ ինչ լավ էր, քիչ թե շատ բարոյականություն է, քիչ թե շատ այս ինչը լավ էր, լավ էր, լավ էր, հիմա ինչ վատ է. Այս մարդը մտածեց, թե ես դժգոհ եմ կոմունիստներից, և այսօրվա կյանքից շատ գոհ եմ, շատ ուրախ եմ, որ այսպես է. Ես ասացի, կներես, ես քեզ ուրիշ բան եմ ուզում ասեմ. Կոպիտ ասաց, մենք մի ցեխից դուրս եկանք, հայտնվեցինք մեկ ուրիշի մեջ, սա էր իմ ասացը։ Այսինքն, այո, ամեն ժամանակ լավ բաներ լինում են, սիրելիներ, ամեն ժամանակ բարին գործումը, ամեն ժամանակ նաև չարնել է գործում, ամբողջ հարցը սա է, մենք այս օրվա մեջ, այս օրերի մեջ, ինչքանով են կարողանում ձերբազատվել այս չար աշխարից, ինչքանով են կարողանում Աստծո խոսքը թույլ տալ, որ մեր կյանքի մեջ ներգործի, որ մեր կյանքի մեջ առաջնորդի. Տեսեք, մենք ասում ենք, խոսում ենք սրբերից, խոսում ենք այս մարդկանցից, ովքեր Քրիստոսի համար նահատակվեցին, ովքեր ավետարանի համար կամլեցին և կյանք վճարեցին, սիրելիներ. Հիշում եք, անցած քարոզին պատմեցի, այդ հնդիկ կաթողիկոսի ասացը, երբ որ Վազգեն առաջինից այդ մատանին նվեր էր ստացել, և համայն այդտեղ ներկա գտնվող ժողովրդին ի ցույց բոլորին հայտարարում էր, ասում էր, այս ազգը շատ տառապանքներ է գրել Քրիստոսի համար, շեշտելով մեր հայոց ազգի ներկայացուցիչին, հոգևորականին. Ուրեմն տեսեք, սիրելիներ, այս մարդիկ, ովքեր որ Քրիստոսի համար կյանք են դրել, սրանք պատահական մարդիկ չեն. Սրանք այն մարդիկ են, որոնք չար աշխարհի հետ, չար համակարգի հետ մաս ու բաժին չեն ունեցել, միշտ պայքարի մեջ են եղել, անգամ, ինչպես Աստծո խոսքն է ասում, մեղքը չսիրել, կյանքը դնելու, արյուն թափելու չափ, ասում է, մեղքին հակառակ մնացել։ Այսօր հերթը մերն է, և այսօր մենք կարող ենք այդ սրբերը դառնալ և լինել, ոնց որ Աստծո խոսքն է ասում։ Հիսուսը քաջալերում է մեզ, ասում է, ինձ նմանվեցեք, որ հեզեմ ու սրտով խոնար։ Կոչ ուղում մեզ, ասում է, ամեն անգամ սուրբ եղեք, ձեզ կանչող սուրբի պես սիրելիներ։ Ուրեմն շատ կարևոր է մեր համար, որ մենք կարողանանք այս սրբությունը միշտ մեր աչքի առջև ունենալ, նամանավանդ մեր սրբերի օրինակը միշտ մեր աչքի առջև ունենալ։ Այսօրվա կյանքի մեջ շատ հեշտ է լինում, որ քրիստոնյաները անգամ հեշտությամբ այս համակարգի մեջ ընկնում են, և սա անում են միմյանց նայելով։ Հավատացեք, մեծ ամասամ մարդը ասում է, կողքիններս այդպես արեցին, ես էլ արեցի այդպես, կողքիններս այսպես ասացին, ես էլ ասացի այդպես, բայց հարց չենք տալիս, լավ, ավետարանը ինչ ասում ես, չենք ուզում անդրադարձանենք, լավ, բայց ես ինչպես պետքա վարվեմ, որպես քրիստոնյա այս վիճակի մեջ։ Ուրեմն շատ կարևոր է այս բանը, և քիչ հետո կտեսնենք, թե ինչու։ Շարունակելով առաքյալը, սիրելիներ, ասում է. Զարմանում եմ, որ այնքան շուտ հեռացաք նրանից, ով ձեզ Քրիստոսի շնորհին կանչեց, և դարձաք մի ուրիշ ավետարանի։ Ինչ էր տեղի ունեցել այս գաղատացիների մեջ, առաքյալը գրելով, զարմանալի բան է հարցնում, ասում է, հետաքրքիր է, զարմանում եմ ես, ասում է, որ ով որ ձեզ կանչեց, ով որ ձեզ ավետարանին ճանաչեցրեց, թողնում եք այդ բանը, թողնում եք այդ ավետարանը և գնում եք ուրիշ մի ավետարանի լսելու։ Ինչ հետաքրքիր բան է գրում առաքյալը։ Այսօր նայենք մեր վիճակը, ինչքան զարմանալի է, տարիներով եկած քույրեր, եղբայրներ, տեսնում ես, տարիներով եկեղեցի են գալիս, մեկ է տեսնում ես մի ուրիշտը, տեսնում ես թողած իրա հավատքը, թողած ավետարանը, գնաց է ընկել է, կներես թե աղանդավորների մեջ, թե չգիտեմ որտեղ, ինչքան ցավ է, մարդը մոռացել է իրան ով է կանչել, և երբեմն մենք որ մարդուն ասում ենք վկայություն տուր, պատմիր ոնց ես դարձի եկել, մարդը մի ուրախությամբ հիշում է իրա դարձի գալը, բայց այսօրվա օրը տեսնում ես տխուր, տեսնում ես դարդոտած, ինչ է եղել, այդ նույն Աստվածը, որ կանչել է քեզ, այդ նույն Աստված այսօր քեզ կարա զորություն տա, որ դու էլի նույն ձևով ապրես, սուրբ իմաքուր կյանք ապրես։ Ուրեմն գաղատիա եկեղեցում ես տեսնում ենք այս խնդիրը, այս խնդրեմը, որ ամեն ժամանակ եղել է,
Այսօր խոսում ենք աղանդավորներից, Եհովայի վկաներից։ Հիմա չգիտեմ, տեսել եք թե չէ, մի հետաքրքիր ստրատեգիա են սկսել ամբողջ աշխարհով մեկ։ Առաջինը ես դա տեսա, երբ որ Հայաստանից դուրս է եկել, տեսա այդ նույն բանն են անում, եւ երբ որ վերադարձա Հայաստան, տեսա այստեղ էլ է սկսվել։ Ինչ են անում, գիտեք, ճամպրուկի վրա հատուկ սարքավորում ա դրված, եւ որի վրա տարբեր տեսակի իրանք գրքեր են դնում, իրանք գրքերը, եւ բան չեն խոսում, կանգնում են։ Անցորդները, ովքեր անցնում են, հետարքրվում են, գրքերը վերցնում են, հոպ մոտենում, սկսում են խոսալ։ Նոր ձև ա իրանց խարոզելու։ Մի անգամ այդպես փորձեցի, ինչքան գիրք դրված էր, բոլորից վերցրեցի, ասում ա, բայց այսքանը պտի կարդաս, ասում եմ, հա, ինձ հետարքիր ա, ամեն բան հավաքեցի, ասի, ինչքան շատ վերցնեմ, այնքան քիչ մարդու կհասնի գոնե, չեն մոլորվի, վերջը։ Բայց տեսնում ենք, որ մենք խոսում ենք, ասում ենք, աղանդավորները ինչ են, այսպես, այնպես, պատճառը մեկն է, իրանք մոլորվել են ճշմարիտ ավետարանից։ Ինչ է ավետարանը, սիրելիներ, ավետարանը սա բարի լուրն է, Քրիստոսի մասին բարի լուրը։ Եվ առաքյալը շարնակելով ասում է, սակայն ուրիշ ավետարան չկա, այլ կան ոմանք, որոնք խռովեցնում են ձեզ և ուզում են աղավաղել Քրիստոսի ավետարանը։ Հիսուսը դեռ երկրի վրա եղած ժամանակ, երբ որ առաքյալները իր հետ խոսում էին, մի զարմանալի բան ասեց։ Ասեց՝ «Հուշ եղեք, չխաբվեք, սուտ Քրիստոսներ են գալու»։ Մենք այսօր ինչքան հեշտ ենք խաբվում։ Մեկը հենց ասում է, «Վայ, ինքն էլ է Հիսուսի անունը տալիս»։ «Վայ, ինքն էլ է բա ասում, ես էլ եմ ավետարան կարդում»։ Ուշ հալած յուղի պես իր խոսքը ընդունում են։ Առանց առադարձ անելու սպասի, քիչ ա որ հավատումը։ Դևերն էլ են հավատում, գիտեն որ Աստված կա, ոչ միայն հավատում են, այլ սարսափում են։ Սպասի, էդ ի՞նչ ավետարան ա կարդում, հլը տեսնեմ, կարդացածը ո՞նց ա կյանքի մեջ ապրում։ Հիսուսը մեզ չափանիշ ա տվել, ասում ա ծառը պտուղից ա երևում։ Եթե մի մարդ կապչունի տարիքով ա թե ջահելը, կին ա թե տղամարդը, ձեզ գալիս ուրիշ ավետարան ա պատմում, ոնց որ առաքյալն ա շեշտում, ասում է, որ իրանք խռովեստողներ են, մենք պետք ա չընդունենք, ինչ պետք ա անենք, մենք պետք ա նայենք իր ասած ինչքանով ավետարանի հետ համահունչ սիրելիներ։ Այսօր տարբեր մարդիկ գուշակություններ են անում, գուշակության մեջ հայրմեր աղոթքը կա, գուշակության մեջ խաչը կա, գուշակության մեջ աստվածաշունչը կա, ինչ ա բացատրեք ինձ, կախարդություն ա անում, թուղթուգիր ա անում այս բաներով, աստվածաշունչը ստից մի գիրք ա դառնում, այն մարդու համար, ով որ կարդում ա ու իր կյանքը չի փոխում, սև քանակով սպիտակ էջերի վրա գրված մի գիրք, ոնց որ իմ համար էր, առաջ նայում էի, մտածում էի կախարդական գիրքը, ուղղակի ուզում էի կարդալ, չէի կարողանում, ասում էի, լավ, էդի անհասանելի գիրքը, այտենց գրքեր էր կա, որ երևի չեն կարող կարդալ, բայց լավ, գիրքի ինչի ա գրվում, որ չկարդան մարդիկ, թե գրվում ա, որ կարդան։ Եվ ինչն է զարմանալի, վախենում են կարդային այս գրքից։ Հիմա սիրելիներ, եթե ես եւ դուք մենք Աստծո խոսքը լսում ենք, կարդում ենք եւ մեր կյանքը փոքր-փոքր թեկուզ կամ ինչքանով որ մենք նվիրվում ենք, չի փոխվում, մեր կարդացածը պարապան է դառնում։ Տարիներով եկեղեցի գնա, տարիներով քրիստոնյա քեզ համարի, եթե Աստծո խոսքով քո կյանքը չի փոխվում, սա ոչինչ ա դառնում, սիրելիներ, մենք շատ զգուշ պետք ա լինենք։ Քրիստոսի ամբողջ քարոզությունը սա էր, որպեսի մենք կարողանանք ինչ անել, իրա խոսքը լսել, մեղքերի թողություն ստանալ և դարձի գալ, ապաշխարել, մեր կյանքի ընթացքը փոխել։ Եվ ես տեսակ մոլորեսնողներ շատ են գալու, հիմա էլ մեր ժամանակների մեջ շատ են մոլորեսնողները, մարդիկ կան ուրիշ ավետարան են քարոզում, դարձյալ անդրադառնանք վկաներին, ինչ են անում, տարիներով փորձեցին աստվածաշունչը վերցնել, մարդկանց բան ասել, տեսան, որ չեն կարողանում Քրիստոսի աստվածությունը փոխել, ահռելի գումարներ ծախսեցին և տպեցին իրենք իրենց աստվածաշունչը հայերեն լեզվով, և այդ գրքի մեջ բոլոր են տեղերը, որտեղ Քրիստոսը Տեր ա, որտեղ Քրիստոսը Աստված ա, որտեղ Քրիստոսը ասում ա, ես ու Հայրը նույնն ենք, մեկ ենք, ամբողջովին փոխել են, ամբողջովին աղավաղել են, և այն մարդը, ով որ չգիտի Աստծո խոսքի տարբերությունը, ընդհանրապես չի կարդացել,
Ընկնում է այդ մարդկանց ձեռը, ասում է, «Վայ, հենա իրաց ձեռքում էլ կար, վրան Աստվածաշունչ է գրած»։ Բայ իրաց մոտ եմ կարդացել, սենց բան կա, առանց մտածելու, որ այդ թույնը արդեն իրանք ընդունեցին։ Սրա համար առաքյալը մեզ ասում, «Զգուշացեք, ուրիշ ավետարան չկա, այլ կան ոմանք, որոնք խրովեցնում են ձեզ և ուզում են աղավաղել Քրիստոսի ավետարանը»։ Պարզ երևում է սատանայի գործը։ Աստծունով է հակառակ, սատանան մենակ։ Եվ սատանան հակառակ լինելով, ստի հայրը լինելով, ինքը մարդկանց էլ է դրդում, որ հակառակվեն Աստծո խոսքին։ Ավետարանը մենք կարդում ենք, Աստված ինձ հանդիմանում է, մեկ է ներսից ինքը ասում է, «Չէ, այդքան էլ այդ ճիշտ չի, ոչինչ, այտենց մի արա, կարիք չկա խոստովանես»։ Ու ես լսում եմ այդ մի հոգավորի փսփսոցներին ու դադարում եմ կյանքիս փոխելը, սկսում եմ իմ խիղճը հանգստացնել։ Երբեմն մարդիկ գալիս են քարոզի, ասում են, «Լավը, խիղճս հանգստացավ»։ Քարոզը խղճի հանգստանալու համար չի, սիրելիներ։ Խիղճդ կարաս տարբեր ձևերով հանգստացնես։ Կարող է մարդկա գլխի վրա կանգնում, հատուկ պրիոմներ անում, ներշնչում է իրան, հանգստանում է։ Ավետարանը խղճի հանգստացման համար չի, ավետարանը լսելու, կյանքը փոխելու, դարձի գալու, ապաշխարելու համար է, սիրելիներ։ Աստվածային խաղաղություն, երբ որ գալիս է մարդու մեջ, մարդու կյանքը փոխվում է, մարդու ներաշխարը փոխվում է, խաղաղության այդ ինքը ունենում է այդ հանդարտությունը, այդ մեղքի ճնշվածությունը դուրս է գալի այդ մարդու վրայից, ով որ խոստովանում է իր մեղքը։ Ուրեմն, սիրելիներ, մենք երբեմն քրիստոնյաներով ինքնախաբեության մեջ ենք ընկնում, գալիս ենք, մտածում ենք, «Աստծո խոսքը լսեցի, վայ ինչ լավ էր, հանգստացա»։ Է, լսեցի, վայ ինչի չես փոխում կյանքդ, գնում ես նորից, նույն բանն ես անում։ Ինչ է ասում, «Աստծո խոսքը տենց ասեց, ասեց հանգստացի, գնա նորից արա»։ Չէ, սիրելիներ, մենք պետք է շատ ուշադիր լինենք այս բանի մեջ։ Եթե նույնիսկ մենք կամ երկնքից մի հրեշտակ ձեզ մի ուրիշ ավետարան քարոզի, քան այն, ինչ մենք քարոզել ենք ձեզ, նզովյալ լինի։ Ուրեմն, այն մարդիկ, ովքեր ուրիշ ավետարան են քարոզում, երկնքից իջած այն դեպքերը, այն երևույթները, անգամ հրեշտակները, որոնք ասում է ուրիշ ավետարան կքարոզեն, անգամ առաքյալը առաջին իրան է շեշտում, ասում է, «Անգամ ես»։ Ինչի ասում «անգամ ես»? Շատ դուրս տեղ է սա։ Այսօր ամեն մեկս, սիրելիներ, մեր քուր եղբայրների մեջ հարգված մարդիկ ունենք, ճիշտ է, հոգևոր առաջնորդներ ունենք, չէ՞, մեր համար հեղինակություն են այդ մարդիկ, իրանք էլ են մարդ, կարող է վաղը, մյուս օրը, ում որ ես հարգում եմ, սիրում եմ, այդ մարդը հանկարծ ինչ որ ավետարանին հակառակ բան ասի, ու ես, քանի որ իրան հարգում, սիրում եմ, սկսում եմ իր այդ խոսքը կատարել և տեսնում եմ, «Օհո, սխալվեցի»։ Դրա համար ավետարանը բոլորին է ուղում Աստված, որ ամեն մեկս Աստծո խոսքով զարգանան, կրթվենք։ Հիշում եք, եկեղեցիներից մեկի մեջ դատ էր լինում, ասում է, «Ձեր մեջի ամենատկարին վերցրեք, ձեզ դատավոր դրեք»։ Ով լավ չգիտի այդքան էլ Աստծո խոսքը, այդքան էլ լավ քրիստոնյա չի, հոգևոր չի, ո կոպիտ ասած, իրան դրեք ձեր մեջ դատը, որ ուր եք ձեր ներսի դատը հանում, աշխարհայինների առջև դատ ու դատաստան եք անում»։ Երբեմն մարդիկ մարդու խոսքը ավելի բարձր են դասում, քան Աստծո խոսքը։ Շատ հովիվներ կան, շատ առաջնորդներ կան, չգիտեմ, շատ բարձրաստիճան հոգևորականներ կան, մարդկանց երբեմն պահում են հոգևոր կուրության մեջ, որ չլինի թե հանկարծ քարոզ լսող քույրերը, եղբայրները զարգանան և ասեն, «Եղբայր, բանոր քարոզում էիր, ավետարանը ասում է, սուտմի ասա, իսկ ես քեզ այն օրը տեսա, դու ստեցիր»։ Ո՞նց հասկանամ։ Շատ կարևոր բան ասա։ Երբ որ ես զինվորական էի, սիրելիներ, ծառայում էի բանակում, ես բանակում ծառայելուց իմ կյանքի մեջ հետաքրքիր բան տեղի ունեցավ, այդ հրամանատար ու մոտ, որ ես ծառայում էի, ինձ ծառայության սկզբից սովորեցրեց ճիշտ ծառայել, հետո ես իրան շատ շնորհակալ եմ։ Առաջի օրերն էր զորամասում գնացել է և ինձ մի բան արցրեց, ասես, «Դու զինվոր ես, Լևոն»։ Հենց հիմա ասա զինվորի պարտականությունը, «Որն է քո պարտականությունը»։ Ես չգիտեի, ասես, «Տղա ջան, շատ վատ է»։
Գնա պատժվի, մինչև անգիր չիմանաս քո պարտականությունը, չես գնալու քնես։ Ես ասեցի, դաժան մարդը, ես ուր եմ ընկե, մամա ջան, հա? Բայց հետո երբ որ սովորեցի, հետո մոտեցա իրան, ինքից մի բան ասեց։ Ասես, տղա ջան, շատ կարևոր է, որպես զինվոր դու լավ իմանաս քո պարտականությունը, որ կողքից չգան քեզ տանեն աշխատասնեն, որ կողքից ով քեզ ինչ ասի, չասես, վայ, ինչ որ մեկ էր, գեներալ էր, կապիտան էր, ինչ էր, ինձ բան ասեց, ոնց չանեմ, մետ քո պարտականությունների մեջ չի մտնում։ Նույնը մենք ենք որպես քրիստոնյաներ, շատ կարևոր է մեր պարտականությունները իմանանք Աստծո խոսքով, ես ինչ իրավունք ունեմ անելու, ինչ իրավունք ունեմ ասելու, խոսելու, ապրելու և ինչ իրավունք չունեմ։ Եվ շատ հաճախ, երբ որ մենք Աստծո խոսքը լավ ենք իմանում, մանավանդ լավ ենք ապրում Աստծո խոսքը, մեր կենցաղային կյանքի մեջ մենք շատ հեշտությամբ կարողանում ենք զանազանել մեղքը, չարը բարուց, կարողանում ենք իմանալ այսի չարի ծուղակա թե չէ, կարողանում ենք մեր քայլերը ավելի հավասարակշռված, ավելի խելացի դնենք, նայեք ինչքան է մեզ օգնում ավետարանը։ Եվ նույն բանը առաքյալն էր ասում գաղատացիների եկեղեցում, որ ավետարանը մի թողեք, մի գնացեք ուրիշ ավետարան լսեք, ավետարանը մեկն է։ Անգամ ես, անգամ հրեշտակը ասում է, երկնքից իջնեն և ձեզ ուրիշ բան քարոզեն, ասում է նզովյալ լինի։ Ուրեմն ավետարանին հակառակ բաներ սովորեցնողների վրա նզով կա դրված։ Ինչ է ավետարանը ասում, ով որ Քրիստոսի վարդապետությունը չի բերում, ինքը մոլորեցնող ու նեռ է, ասում է նրանց բարև մի տվեք, տները տել մի առեք։ Մենք երբեմն սխալ բան ենք անում, թողնում ենք այդ վկաչեն, ինչ են, գան մեր տուն, ամեն տեսակ մարդկանց, որ տեսնում ենք չար կախարդա ինչ է, գալիս է մեր տուն, ինչ ասես խոսում է, մենք էլ որպես տանտեր բերանին չենք գալի, ասենք, ես իմ տունն եմ, այդպես բաներ իմ տան մեջ չխոսաս, գնա քո տունը ինչ ուզում ես խոսա, ինչ հարցով ես եկել, այդ հարցով խոսա։ Մենք մոռանում ենք այս բաները, մոռանում ենք, որ չարի հետ չի կարելի կատականել, լուրջ նզով կա դրած։ Ինչպես սկզբից ասացին, հիմա էլ նորից ասում եմ, եթե մեկը ձեր ընդունածից ուրիշ ավետարան քարոզի ձեզ, նզովյալ լինի։ Նայեք, քանի անգամ առաքյալը շեշտում է, քանի անգամ, ինչքան կարևոր է սիրելիներ ավետարանին հավատարիմ մնալը, ինչքան կարևոր է ավետարանի մեջ հաստատվելը։ Եղերնի այս դեպքերի կապակցությամբ, գիտեք, հիմա հայերն էլ շատ մեծ պատրաստություն են տեսնում, որ 100 ամյակն է լինելու եղերնի հետ կապված, բայց մի հետաքրքիր վկայություն ձեզ պատմեմ ավետարանի հետ կապված։ Մի մեծահասակ մարդ էր, որ իրանց ընտանիքը 15 թվականին, երբ որ գաղթում են, ու այս մարդը իր հուշերում հետաքրքիր բան է գրում։ Ասում է, երբ որ մենք փախանք տնից, այս պապիկս ասում է, Աստվածաշունչը վերցրեց, Աստվածաշունչը ընտիր կազմով էր, կաշիի կազմով հաստ ու վրան մի գեղեցիկ խաչ կար։ Եվ ասում է, այդ խաչը, երբ որ վերցրել էին իրանք, այդ խաչը պոկված էր եղել վրայից, Աստվածաշնչի վրա միայն այդ խաչի հետքն էր մնացել, տպված էր այդ խաչը։ Եվ ասում է, այդ փախնելու ժամանակ, երբ որ եկանք թուրքի գյուղերի մեջով պետք է անցնեինք, մտանք մի թուրքի ընտանիք և այս կնոջը խնդրեցինք, որ մեզ հաց տա։ Եվ այս կինը բերեց, երբ որ կրակը ասում է, սկսեց վառել, որ մեզ հաց սարքի, ասում է, տեսնենք, որ գրքեր է բերում, լցնում է կրակի մեջ, որ վառի մեզ հաց տա։ Ասում է, այս պապիկս տեսավ, որ եկեղեցու ժամը գրքեր է այս կինը վառում, որ մեզ հաց տա։ Ասեց, աման չանես, մենք ոչ մի հաց չենք ուզում, այս գրքերը մի վառի։ Ու վերջի բանը, որ բերեց այդ կինը, Աստվածաշունչն էր այդ պոկված խաչով, գցեց կրակի մեջ։ Ասում է, բոլորիս աչքի առաջ, այդ Աստվածաշունչը կրակի մեջից, թռավ հետ, ընկավ, ասում է, պապուս ոտքերի տակ։ Այս կինը նորից գնաց, որ վերցնի, մինչև գցելը, ասում է, այս պապիս ձեռքը բռնեց, ասաց, եթե մի հատ էլ գցես կրակի մեջ, Աստվածաշունչը հետ ընկնի, չվառես, մենք սովաշ չենք, չենք ուզում, այդ գիրքը ուզում եմ վերցնեմ։ Այս կինը վերցնում, նորից գցում է սուրբ գիրքը, կրակը։ Աստվածաշունչը նորից թռնում, ընկնում է պապու ոտքերի տակ։
Սրանք վերցնում են այդ գիրքը, սովաս ծառավ, փախեփախի անելով գալի հասնում են այստեղ։ Ու այս վկայությունը, երբ որ լսեցի, շատ զարմացա, ինչքան այդ արքիրը, մի փոր հացի համար, որ մահացու ընտանիքը սովաս ծառավ, բայց մարդը Աստծո խոսքը վերցրել է, Աստծո խոսքը իրանց վրա վերցրած փախել եկել է։ Բազում վկայություններ կան Սուրբ գրքի հետ կապված, իրենին է, շատ շատ, ամեն մեկիս կյանքի մեջ, մեր հետ էլ կատարված, շատ հրաշներ կա, որ կարդան կտեսնեն, բայց իրականության մեջ մենք ավետարան այսօր եկեք շատ սիրենք, եկեք մենք այսօր շատ կարդանք Աստծո խոսքը և շատ էլ ապրենք։ Մի բանը, որ շատ դժվար է լինում, մարդիկ ասում են, դե տարեցեմ, ուշա չեմ կարողանում, չէ, հիմա ամեն անտի ժամանակներն է, հիմա ինչ ուզես կճարես, այս մի փոքր հեռախոսի մեջ հսկա գրքեր է տեղավորվում, կարաս ամեն օր կարդաս, թվային տեխնիկան զարգացել է, երեք հատ աստվածաշունչ կա հեռախոսի մեջ, տարբեր լեզվով, այսօր ձայնագրված աստվածաշունչ կա, տունը միացնում ես, գործ արա, քո համար ուրիշը կարդում է, լսի, մարդ կա աշկերը չի տենում, չէ, հիվանդ կա անկողնային է, չէ, չես կարում կարդաս կամ չես ուզում, ձայնագրությունը գոնե միացրա, այդ մարդը Աստծո խոսքը լսի, շատ կարևոր է, տպած գրքեր կա, տեսակներով կա, մեծ, փոքր, ինչ ձևի ես ուզում, այսօր փառք Աստծո, Աստծո խոսքը շատ է, հացը շատ է, բայց ուտողներն են քիչ, մենք վազում ենք ուրիշ հացերի վրա, մոռանում ենք, որ Աստծո խոսքը կենաց հացն է, և ամենակարևոր հացն է, որ այսօրվա չար աշխարի մեջ մեզ կերակրող պահող Աստծո խոսքն է, հենց ավետարանից թեքվենք, հենց ուրիշ ավետարան լսենք, որը կարա մեր քիմքին հաճելի լինի, մեր ականջին հաճելի լինի, դրա հետևից գնանք, բայց դժողքի ճամփեն այդ տանելու։ Տեսեք, տարիներով, դարերով առաքյալները գրել են, Սուրբ Հոգին վավերացրել է, Աստվածաշունչը եկեղեցին պահել, պահպանել, այսօր փոխանցել է մեզ, ասում է կարդացեք, այս ավետարանը չշեղեք։ Քրիստոնյաները կան ծայրահեղ ընկալումներ ունեն, ասում է գրափարում, այնտեղ, որ գրած էր սիրտ, վառը փոխել են, հիմա գրել են միտքը, ընդեղ սենց են արել, երբեմն մենք այս էլ կոչվում է հոգևոր տգիտություն, ավետարանի սիրելիներ, մի քանի թարգմանություններ կա, կա իմաստային թարգմանություն, կա տողատակի թարգմանություն, գրափար, աշխարհաբար, տարբեր ձևի, մենք ոչ թե պետք է հակադրենք, ոչ թե պետք է ինչ-որ բան անենք, այլ երբեմն մենք Աստծո խոսքը, երբ որ կարդում ենք, տեսնում ենք, այս մի տեղը լավ չենք հասկանում, ռուսերենն ենք կարդում, մի քանի լեզվով ավետարաններ, երբ որ մարդը տեղյակ է լինում, ուսումնասիրում է, տեսնում է, որ շատ հետաքրքիր իմաստը հասկանալի է դառնում, և աշխարհով մեկ հայերեն լեզվով թարգմանությունը կոչվում է թագուհի թարգմանություն, ավետարան Աստծո խոսքը այսօր շատ գիտնականներ, աշխարհի տարբեր տեսակի մարդիկ հատուկ հայերեն են սովորում, որ գան գրապարով Աստվածաշունչը կարդան, որ բնագրին ավելի մոտ է և կարողանան ինչ-որ բաներ բացահայտեն։ Անցած օրը հեռուստացույցով մի հաղորդում էր և ասում էին, որ այդ ուրեմն շեշտում էին, որ ամենաշատ այցելուները Երևան քաղաքի մեջ այցելում են Մատենադարան, ուրախալի է այս բանը, մարդիկ գնում են և այդ ձեռագրերը այդ հնությունների ծանոթ են լինում, տեսնում են ինձ սքանչելի բանը։ Ուրեմն սիրելիներ, մենք պետք է լսենք ճիշտ ավետարանը, և այդ լսելուց հետո մենք էլ պետք է ճիշտ ավետարանը մարդկանց ասենք։ Մանավանդ, երբ որ մեկի հետ խոսում ենք, վկայում ենք մեկին, շատ կարևոր է Աստծո խոսքը կրկնենք այնպես, ինչպես գրված է Աստվածաշնչում։ Այս վերջերս դարձյալ խոսենք վկաներից, քանի որ չար օրինակ ենք իրանց ընտրել, երթուղային տաքսու մեջ նստած գալիս եմ տուն, և իմ առջևում մի աղջիկ է նստած, և աշխս պատահաբար ընկավ, այս աղջիկը մտածեցի երևի թե ուսանողը, տետրը բացած, ինչ որ անգլերեն, ռուսերեն, չգիտեմ, իտալերեն, ֆրանսերեն նախադասություններ է գրած, ջնջումներով և այլն, ու ինքը սենց կրկնում է, մեկ էլ որ աշխս չնգավ, տեսնեմ գրվածը, այսօր դուք երջանիկ եք, դուք այսօր ինչպես կասեիք այսօրվա իրականությանը, տարբեր լեզով այս նույն բան, ու այս աղջիկը կրկնում է, հեռախոսս հետևից ճիշտ է, զգուշությամբ հանեցի, նկարեցի իմ համար, որ չէի հավատում, որ այդպես բաներ կա,
ու Աստծո խոսքը եկավ իմ մեջ հետեւյալը, որ ասում է խավարի որդիները իրանց գործի մեջ ավելի ժրաճան են։ Ինչ էր անում այդ աղջիկը, զարմանալի էր։ Հայերեն մի նախադասությունը, ուրեմն ինքը մարդկանց, որ մոտենա, անպայման իրան ասել են, այս նախադասությամբ պիտի սկսես։ Սուրբ Հոգի Աստված չկա ստեղ, նախախնամություն չկա ստեղ, անգիր տվել են, կապ չունի ով ա դիմացինդ, մոտեցան։ Բարև ձեզ, դուք երջանիկ եք այսօր, ինչ եք մտածում այս աշխարհին։ Ու ամեն լեզվով, եթե հանկարծ դիմացինը ռուսախոս լիներ, ինքը ռուսերեն տարբերակը պետք է ասեր իրան։ Եթե անգլիախոս լիներ, անգլերեն տարբերակը պետք է ասեր։ Ես այդ կողմից մի կողմից էլ ազդվեցի, ասի մենք ինչքան պասիվ ենք Տեր Աստված։ Մենք քո զավակները լինելով այսօր ճշմարտությունը մենք գիտենք, մենք չենք գնում մարդկանց պատմեն։ Մենք ընկել ենք ինքնաբավարարվածության մեջ, մենք չենք ուզում քո առաջնորդությանը ապավինենք, որ տեսնենք, այդ պահին դու մեզ ասում ես, մենք խոսանք, մարդկանց մոտենանք, վկայենք։ Ու մենք դժգոհում ենք մեր միջավայրից, գիտեք ինչի, որովհետև ճշմարիտ ավետարանը մենք քիչ ենք քարոզում։ Ինչքան շատ քարոզենք ճշմարիտ ավետարանը, այնքան մարդիկ կլսեն բարինը։ Մենք չենք խոսում, դժգոհում ենք, դժգոհելու փոխարեն եկեք վկայենք, եկեք մարդկանց քարոզենք, մարդկանց պատմենք Քրիստոսի մասին, սիրելիներ, եւ ոչ միայն խոսքով, այլ այդ խոսքի հետեւը նախ մեր կյանքը պետք է լինի։ Եթե դու չես ապրում, մի գնա, ոչ մեկի էլ ոչ մի բան մի ասա։ Բայց եթե ապրում ես, համարցակ եղի, ուշադիր եղի, գնա, ինչի՞ց ես ամաչում։ Մեր այսօրվա քրիստոնյաների մեծագույն թերությունը սա է։ Մենք կարծես թե ընկել ենք անհոգության, այն հանդարտության գիրկն ենք հայտնվել։ Քիչ թե շատ ամենքիս լավ է, քիչ թե շատ ապահոված ենք, կարում ենք այս կողմ, այն կողմ եւ այլն, ու ընկած ենք անհոգության մեջ։ Ինչի՞։ Ավետարանը չէր հասնի մեզ, եթե 12 առաքյալը տենց մտածեին, նստեին իրանց տեղերը, ասեն, ես փրկված եմ, ես եկեղեցի եմ գնում, ամեն ինչ լավ է, ըտենց չի։ Մարդիկ, ով որ Աստծուն է հանդիպում, անհնար է իրական Աստծուն հանդիպող մարդը իր կյանքով ավետարանը չքարոզի։ Ով որ Աստծուն է հանդիպել իրական, անհնար է, որ այդ մարդը ավետարան չկարդա ու մարդկանց չվկայի ավետարանը։ Անհնար է, սիրելիներ։ Ամենաառաջի պաշտոնը, որ ես եւ դուք պետք է անենք, կարեւոր չի, որ դու քարոզիչ լինես, կարեւոր չի, որ դու երկար տարվա քրիստոնյա լինես, կարևոր չի, որ դու այս խոսքը հիշում ես, թե չէիր հիշում, կարևոր է մեկ բան, մարդուն տեսել ես, հարմար առիթ ա տրվել քեզ Աստծուց, մարդուն վկայի այն, ինչ որ Աստված քո կյանքի մեջ արել է, սա կոչվում է անձնական վկայություն, որ ամեն մեկիս գործն է սա, անձնական վկայություն։ Այսօր մեր աշխատանքի տեղում, մեր փողոցում, մեր տան մեջ մենք ամաչում ենք վկայենք, Աստված էլ մեզ ամոթ համարելու։ Ասում է, ով որ մարդկանց, հիշում եք ինչ ասում, մարդկանց առջև ինձ ուրանա, ես էլ օրս առջև եմ իրան ուրանալու։ Մենք այս խոսքերից վախենանք, հանակ խոսքեր չէ։ Մարդը հարցնում է մեզ, վայ դու էլ ես հավատացյալ, դու էլ ես քրիստոնյա։ Չէ, ոնց ասեմ, բան, հետ ենք կանգնում, ուրանալ ասա։ Այո, համարցակ ասա, այո, ես էլ եմ քրիստոնյա, ես հավատում եմ երկինք երկիր ստեղծող Աստծուն։ Դու ինչին ես հավատում, սենց ապրես, ուր ես գնալու։ Բայց նորից եմ ասում, մինչև համարցակ ես խոսքերը խոսալը, հետևում կյանք պետք է ունենամ ես։ Եթե ես ասեմ, ինչ ձև ես ապրում, ինքը չի ասի, հլը նայ, ով ա ինձ ասում, հլը մի հատ գնա դու քո կյանքի տիրություն արա, նոր արի ինձ խելք սովորացրա։ Մանավանդ երբ որ ջահելներն են լինում երիտասարդները իրանց ընտանիքի մեջ, մամաներին, պապաներին են ուզում վկայով լինեն, առանց կյանքը ապրելու, ծնողները ինչ են ասում, երեկվա լակոտն է եկել, այնց խելքը սովորացնում։ Բայց երբ որ հնազանդ ենք լինում ծնողներին, երբ որ կարողանում ենք ավետարանը ճիշտ ապրենք, ոչ թե ծայրահեղ ձևով, ծնողի համար մեծ հեղինակություն է դառնում այդ երեխեն, եւ նույնն էլ հակառակը։ Եթե ծնողն է Աստծուն լսում հնազանդ, երեխեն ծնողին նայելով կարա ծնողի հավատքը ունենա, ծնողի հավատքով կարա երեխեն դարձի գա, փոխվի եւ ինքն էլ Աստծուն ճանաչի։ Ես չգիտեմ երբ, չգիտեմ ինչպես, այդ գործը անող Աստվածը։ Կարևորը մենք մեր դերը, մենք մեր տեղում լինենք, մնացած ամեն բանը Տերը կանի։ Եվ վերջի տունը ասում է, որ հիմա
Մարդկանց հավանություն եմ փնտրում, թե Աստծո, կամ արդյոք փորձում եմ մարդկանց հաճելի լինել, քանի որ եթե մարդկանց հաճենայի, ապա Քրիստոսից առաջեի լինի։ Ուրեմն, ավետարանը ոչ թե մենք խոսենք մարդկանց հաճելի լինելու համար, այլ ամեն անգամ Աստծուն հաճելի լինելու համար մենք ավետարանը պատմենք, եւ մեզ թող միշտ հետաքրքրի Աստծո կարծիքը եւ ոչ թե մարդկանց կարծիքը այս առումով։ Աման բա որ վկայեմ ասեն ցնդած հավատացյալը, աման բա որ խոսամ ասեմ բանա, հլը սրան նայի, աղանդավորը, այո, այնքան են ինձ սենց աղանդավորի տեղ դրել, ասումա դուք ուրախ եղեք, ցնծացեք, ուրախացեք, երբ որ իմ անվան համար ձեզ վատ բաներ են անում, ասում, ուրախ եղեք, մենք դրանից ամաչում ենք փոխանակ ուրախանանք, ոչ թե իրանց դեմը կանգնենք ուրախանանք, որ ասեն հա դես ճիշտ եմ ասում, մեր հոգու մեջ մենք ուրախ լինենք, որ մենք Քրիստոսի համար ենք այս բանը անում։ Ուրեմն Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, որ այն ավետարանը, որ այսօր մենք ունենք, որ Աստված բերել մեր ձեռքն ա տվել, մենք չհամաչենք, մենք կարդանք, ապրենք ու փոխանցենք մեր կողքիների։ Տերը թող օրհնի, զորացնի իր անվան ու փառքի համար։ Մենք հիշենք, որ այդ սրբերը, որոնք սուրբ դարձան, այս խոսքերը պահելով իրանք սրբացան, ու այսօր հերթը մերն ա, եթե մենք էլ այդ խոսքերը ապրենք, մենք էլ ենք Աստծո աչքին սուրբ մնում, մենք էլ ենք Աստծո համար սուրբ մարդիկ դառնում, բայց եթե այս խոսքը իմանանք ու չապրենք, մենք չենք կարող այդ ճամփի վրա երկար մնանք։ Տերը թող օրհնի, ամեն։